անունը Ջեքսոն է։ Իմ անունը Ջուլիանան է։ Մենք սովորում ենք հայերեն։ Անգլերենի հետ Ամերիկայից։ Մենք շատ ուրախ ենք Dasa2-ի հետ, որ կարող ենք հայերեն դաս պարապենք երեխաների հետ շաբաթի 3-4 անգամ, առանցի Dasa2 էդի հնարավոր չէ լինի։ Մերսի Dasa2։ Online դասեր Հայաստանից։ Dasa2 հարթակում գրանցված որակյալ մասնագետները սովորեցնում են դպրոցական և ոչ դպրոցական առարկաներն online։